Ինչ է աուտիզմը, որոնք են առաջացման պատճառները։ Աուտիզմը անձի զարգացման ընդհանուր խանգարում է, այս դեպքում տուժում է անձի զարգացման սոցիալ անձնային ոլորտը, եւ պիտի նշենք, որ նաեւ տուժում են խոսքային ոլորտը, ինտելեկտուալ ոլորտը կարող է տուժել, սակայն լինում են նաեւ դեպքեր, երբ անձը կարող է շատ ինտելեկտուալ տեսանկյունից զարգացած լինել, սակայն միանժամանակ ունենա աուտիզմ, այսինքն տարբեր տարատեսակներում տարբեր դրսևորումներ կարող են կամ լինել, կամ չլինել, ինչպես նաեւ գլխավոր հատկանիշը աուտիզմի դեպքում այն է, որ անձը փոխհամագործակցության մեջ շատ դժվարությամբ է մտնում և տուժում է նրա հաղորդակցման գործառույթը։ Աուտիզմի առաջացման պատճառների հետ կապված տարբեր տեսակետներ կան, և պետք է նշել, որ լաբորատոր հիմնավորում, որպես այդպիսին ոչ բոլորը ունեն, առավել գերակշռում է այն տեսակետը, որ աուտիզմը գենետիկորեն է պայմանավորված, և այս դեպքում գլխուղեղի զարգացման առանձնահատկությունները հանգեցնում են աուտիզմի զարգացմանը։ Կա նաև տեսակետը, որ այն միջավայրային պայմանավորվածություն ունի, և արտաքին գործոնները ազդում են այն հանգամանքի վրա, որ աուտիզմը զարգանա։ Եվ այս տեսանկյունից շատ կարևոր է նշել, որ միջավայրում հոգեբանական ջերմության առկայությամբ կարող ենք առավել նվազեցնել ռիսկը։ Փորձերի ներկայացուցիչների մոտ է առավել հաճախ հանդիպում աուտիզմ։ Աուտիզմը առավել հաճախ հանդիպում է տղաների մոտ, և պետք է նշել, որ եթե միևնույն ընտանիքում ծնվում է երկրորդ երեխան, ապա հավանականությունը, որ նա ևս կունենա աուտիզմ, ընդամենը 5% է, և այս դեպքում պետք է կարևորել, թե ինչից է առաջացել աուտիզմը, և եթե միջավայրային պայմանավորվածությունը ևս եղել է, ապա կարող ենք որոշակիորեն նպաստել նրան, որ հավանականությունը ավելի քիչ լինի։ Առհասարակ հոգեբանական խնդիրները առավել հաճախ հանդիպում են տղաների մոտ, բացառությամբ հիստերիայի, քանի որ տղաները համարվում են հոգեբանական տեսանկյունից առավել թույլ սեր։ Երեխաների վարքում ինչպես է դրսևորվում աուտիզմը։ Երեխան խուսափում է աչքերի մեջ նայելուց, երեխան խուսափում է հաղորդակցվելուց, ինչպես նշվեց, փոխհամագործակցության մեջ մտնելուց, երեխայի մոտ գերակշռում է ստերեոտիպային գործողությունները, նա շարունակ կարող է հետևել նրան, որ իր առօրյային որևէ փոփոխություն չլինի, իսկ եթե փոփոխություն լինում է, հասարակ մի բան դպրոց գնում է այլ ճանապարհով, նա կարող է շատ ծանր տանել, ինչպես նաև երեխան անընդհատ սիմպտոմատիկ գործողություններ է կատարում, սիմպտոմատիկան անընդհատ նույն գործողությունը նույն ձևով կատարելն է, երեխան քայլում է առանց շեղվելու, առհասարակ կարգ ու կանոն շատ լավ են պահպանում աուտիկները, և այս առումով նրանք կարող են նաև շատ լավ աշխատել որոշակի ոլորտներում, ենթե ինտելեկտուալ ոլորտը շատ չի տուժել, ինչպես նաև աուտիզմի դեպքում երեխայի մոտ շատ տուժում է հուզական ոլորտը, մոր հետ հուզական կապի բացակայությունն է գերիշխում, և պիտի նաև նշենք, որ մոր հետ հուզական կապը մինչև 3 տարեկան երեխաների համար զարգացման առաջնային գործոն է, և այս առումով բնականաբար պետք է նաև ապահովել հուզական կապով խուսափելու համար տվյալ խնդրից, եթե միջավայրային պայմանավորվածություն են ուզում բացառել, ինչպես նաև աուտիկների մոտ շատ հաճախ գերակշռում է խուսափելը կոնտակտից, մարդկանց հետ փոքր գործության մեջ մտնելուց, նրանք ուշադիր զննում են առաշկաները և կարող են կապվածություն դրսևորել որոշակի խաղալիքների նկատմամբ, և օրինակ փոքր երեխան խաղում է միայն մեկ խաղալիքով շարունակ, և շատ կապված է տվյալ խաղալիքի հետ, մնացած խաղալիքներին ուշադրություն չի դարձնում շամեր շարունակ, և միաժամանակ նրանք, այսինքն ավելի շատ կապվում են առաշկաների հետ, քան մարդկանց։ Ինչ խորհուրդներ կտաք ծնողներին։ Պետք է բացառել համակարգչային աշխատանքը, առհասարակ ցավոք սրտի մենք ապրում ենք մի դարաշրջանում, երբ մուլտֆիլմերը նույնիսկ երեխայի ամսական հասակից սկսած դառնում են օրվա գերակշռող մասը, և պետք է բացառել այս հանգամանքը, քանի որ երեխան ի վիճակի չէ այդ ողջ ինֆորմացիան յուրացնել և մարսել, կոպիտ ասած, ինչպես նաև պետք է մաքսիմում հուզական կապ պահպանի մայրը, մոր հետ հուզական կապը պետք է շատ ամուր լինի, փորձենք հասնել դրան, ինչքան հնարավոր է, պետք է հաճախ գրկի, հաճախ համբուրի երեխային, խոսի իր զգացմունքների մասին, ինչպես նաև պետք է սննդակարգին հետևել, քանի որ սա նաև բժշկական խնդիր է, պետք է B վիտամինը փորձել սննդում անպայմանորեն իր բոլոր տարատեսակներով ապահովել, բացառել գլյուտենը և արագ ածխաջրերը, ինչպես նաև պետք է նպաստել ճանաչողական գործընթացների զարգացմանը տվյալ տարիքային, հատկապես եթե փոքր տարիքային խմբի մասին ենք խոսում, դոզավոր ենք այն ինֆորմացիան, որը երեխան ստանում է, որպեսզի հետագայում ավելորդ ինֆորմացիան նրա մոտ խնդիրներ չառաջացնի։